записали записано. Да. Չես անում ծափից ծայր։ Ինգլանդերան։ Դա ուղիղ 16:00-ն է։ Բարև ձեզ։ Սիրելի գործընկերներ, շնորհակալ եմ մեր ասուլիսի հրավերին արձագանքելու համար։ Այժմ ես կհրապարակեմ հայտարարություն։ Հայտարարությունը անում եմ որպես Հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր։ 2012 թվականի փետրվարի 4-ին Հայաստանի ոստիկանությունը տեսանյութ է տարածել, որով փորձել է արդարացնել Հայկական ժամանակ օրաթերթի թողարկման պատասխանատու թերթի հրատարակիչ Դարեսկի ՍՊ համասեփականատեր Հայկ Գևորգյանի նկատմամբ ոստիկանության իրականացրած ապօրինությունները։ Հայկական ժամանակ օրաթերթը ունի հիմնավոր փաստեր ոստիկանության տեսանյութում բերվող պնդումները կեղծ եւ շինծու որակելու համար։ Առաջին ոստիկանության տեսանյութում սպիտակ խալաթով ինչ-որ անձնավորություն պնդում է, որ հիվանդ Աշոտ Ֆրանգուլյանին տվյալ գործով ճակերտավոր տուժող Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում ախտորոշվել է գլխուղեղի ցնցում աջ-քունքային շրջանի փափուկ հյուսվածքների սալջարդ։ Հայկական ժամանակ օրաթերթ ունի ձայնագրություն, որտեղ տուժող Աշոտ Ֆրանգուլյանը պատմում է, որ հունվարի 13-ին Հայկ Գևորգյանի հետ խոսակցությունից հետո ինքը նստել է մոտակա բորջորին, մեջբերում եմ, եւ գլուխը տվել է պատին։ Երկրորդ ոստիկանության տեսանյութում սպիտակ խալաթով նույն անձնավորությունը պնդում է, որ Աշոտ Ֆրանգուլյանի մոտ ախտորոշվել է ձախ ստորին վերջույթի դրսային պճեղի ոչ լրիվ կոտրվածք, որը հաստատվել է ռենտգեն նկարահանումներով։ Հայկական ժամանակ օրաթերթը ունի ձայնագրություն, որտեղ տուժող Աշոտ Ֆրանգուլյանը ներկայացնելով նախապես բեմադրված, բայց Հայկ Գևորգյանի զգոնության շնորհիվ չկայացած վրաերթ միջադեպի իր վարկածը, ասում է, որ իրեն հպվել է Հայկ Գևորգյանի վարած Նիվա ավտոմեքենայի շիթը եւ հարվածը եղել է ոչ ուժեղ։ Նիվա ավտոմեքենայի շիթը, պաշտպանիչ վահանակը, գետնից բարձր է մոտ կես մետր, իսկ մարդկանց պճեղը գետնից բարձր կարող է լինել առավելագույնը 10 սանտիմետր։ Այս փաստը անառարկելիորեն ապացուցում է, որ Հայկ Գևորգյանի վարած ավտոմեքենան չէր կարող որևէ կերպ տուժողին պատճառել ճակերտների մեջբերում եմ ձախ ստորին վերջույթի դրսային պճեղի ոչ լրիվ կոտրվածք, առավել եւս ոչ շատ ուժեղ հարվածի պարագայում։ Մեր խնդրանքով իրավիճակը մեկնաբանած մասնագետները տարակուսանք են հայտնել ոստիկանության տեսանյութի սպիտակ խալաթավոր անձի օգտագործած ոչ լրիվ կոտրվածք արտահայտության կապակցությամբ։ Կոտրված կամ լինում է, կամ չի լինում, ինչպես հղի կամ լինում են, կամ չեն լինում, կիսահղի վիճակ չկա։ Հայկական ժամանակ օրաթերթը ունի աուդիո ձայնագրություն, որտեղ տուժող Աշոտ Ֆրանգուլյանը 4 օր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում գտնվելուց հետո ասում է, որ որևէ կոտրվածք չունի։ Հայկական ժամանակ օրաթերթը ունի ձայնագրություն, որտեղ Աշոտ Ֆրանգուլյանն ասում է, որ Հայկ Գևորգյանի վարած ավտոմեքենան իրան մեկ անգամ է իրեն դիպել։ Երրորդ ոստիկանության տեսանյութում, ինչպես նաև այս ընթացքում հնչած ոստիկանական մեկնաբանություններում կա պնդում, թե մինչև Հայկ Գևորգյանին հայտնաբերել է, ոստիկանությանը հայտնի չի եղել նրա ինքնությունը, մասնագիտական գործունեության բնույթը։ Հայկական ժամանակ օրաթերթը ունի աուդիո ձայնագրություն, որտեղ տուժող Աշոտ Ֆրանգուլյանը դեռևս 2012 թվականի հունվարի 17-ին ասում է, թե լսել է, որ այդ մարդը նկատի ունի Հայկ Գևորգյանին, լրագրող է։ ՀՀ ոստիկանության քննչական վարչության պետ Արսեն Այվազյանը հունվարի 13-ի բրիֆինգում հայտարարել է, թե Հայկ Գևորգյանի կողմից վրաերթ կատարելու հանգամանքը հիմնավորվել է հունվարի 23-ին կատարված լուսանկարով ճանաչման ներկայացնելու արձանագրությամբ։ Ոստիկանությունը դեռ պետք է պարզաբանի, թե ով Պինկերտոնյան այդ ինչ մեթոդոլոգիայով է առաջնորդվում, որ կարողանում է ձեռք բերել անհայտ անձի լուսանկար եւ դրանով իրականացնել ճանաչում։ Վերը նշված փաստերը վկայում են, որ ի սկզբանե թե Աշոտ Ֆրանգուլյանը, թե ոստիկանությունը իմացել են, թե ով է նստած Նիվա մակնիշի ավտոմեքենայի ղեկին։ 4. Ոստիկանական տեսանյութում խոսվում է ոստիկանությանը հայհոյելու միջոցով մահամերձ վարկանիշ փրկելու ջանքի մասին։ Հայաստանի ոստիկանությունը այսպիսով խոստովանում է, որ իրեն եւ իր ղեկավարին հայհոյելը կարող է կենթանացնել նույնիսկ մահամերձ վարկանիշներ։
Սա թերևս Հայաստանի ոստիկանության գործունեության եւ նրա պետի անձի լավագույն գնահատականն է։ Ինչ վերաբերում է վարկանիշերին, Հայաստանի ոստիկանության պետ Վովակ Գասպարյանին խորհուրդ ենք տալիս մտահոգվել սեփական շերիֆի վարկանիշով, որը կարծում ենք շատ փոքր է զիջում Հայ Գևորգյանի գործով որպես տուժող անցնող Աշոտ Ֆրանգուլյանի վարկանիշին։ 5. 2012 թվականի փետրվարի 3-ի իմ ասուլիսում հնչած բտքերի ոստիկանական տեսանյութում արկա Բրեժնևյան աղավաղումներին անդրադառնալը համարում եմ ավելորդ։ Սրա վերաբերյալ յուրաքանչյուր ոք կարող է ինքնուրույն հետևություններ անել իմ ասուլիսի ամբողջական տեսագրությունը դիտելով։ Սա իմ հայտարարություններ։ Ես հիմա ձեզ կներկայացնեմ բոլոր այն ձայնագրությունները, որոնց մասին ասվում է հայտարարության մեջ։ Առաջինը, ինչպես ասացի, վերաբերվում էր տուժող Աշոտ Ֆրանգուլյանի պատմածին, որ ինքը նստել է մոտակա բորդյուրին եւ գլուխը տվել է պատի։ Սպառված եմ, հեսա մի քիչ հետո դուրս կամ կզանգեմ։ Կներեք։ Խոսող Աշոտ Ֆրանգուլյան։ Բառն ասում է, ու ինքը քշում է հետում է։ Ու ես եկա այդ բորդումի մոտը, այսպես մի մոմենտ ինձ քցեցի, ու այդ մոմենտ հետ տվեցի։ Ու աշկերի դեմը սևացավ, ես գլուխս տվի պատում։ Հա։ Այս ձայնագրությունը ինչ նշանակում, որ Աշոտ Ֆրանգուլյանի մոտ եթե նույնիսկ եղել է ուղեղի ցնցում, դա եղել է նրանից, որ ինքը գլուխը տվել է պատի։ Այս ձայնագրության մեջ կա նաև բան, որ ինքը ասում է, իհարկե դիտավորյալ չտվեցի, թե ինչ նպատակով տվեց, դա ուրիշ է։ Ճիշտն ասած, մասնագետներից մեկը մեծ զրույցում արեց այդպիսի մեկնաբանություն, որ սրտխառնոց լինում է ուղեղի ցնցումից հետո։ Իսկ ուղեղի ցնցումից առաջ սրտխառնոցը կարող է լինել, ինչպես այդ մասնագետը արտահայտվեց, գինու եւ օղու խառնելու հետևանք։ Հաջորդ մեջբերումը։ Հիմա ես կներկայացնեմ այն դրվագը, որտեղ Ֆրանգուլյանը ասում է, որ իր մեքենային իրեն դիպել է մեքենայի, այսպես ասած, շիթը։ Այդ իր հաճ կողմի շիտը խփեց իմ ոտին։ Չեմ ասում ուժեղ է խփել։ Ես այդ մարդը չեմ։ Շատ թեթև։ Թեթև է։ Տեսավ, որ Աշոտ Ֆրանգուլյանն ասում է, որ իրեն ոտին դիպել է մեքենայի շիթը։ Ես էլի ձեր ուշադրությանն եմ ներկայացնում, որ Նիվայի շիթը գետնից կես մետր բարձր է։ Իսկ ոստիկանությունն ասում է, որ մարդու պճեղն է վնասվել։ Դա կարող է լինել մեն մի պարագայում, եթե Աշոտ Ֆրանգուլյանը Վովակ Գասպարյանի հետ մի գործողություն արած լիներ, որ միջադեպի պահին գտնվեր օդում, այսինքն կես մետր բարձրության վրա։ Հաջորդ դրվագը։ Հիմա ես կներկայացնեմ այն դրվագը, որտեղ Աշոտ Ֆրանգուլյանն ասում է, որ որևէ կոտրվածք չունի։ Ուշադիր լսեք։ Յուխնա պետտվում։ Այսինքն ինձ մեքենան ձեր մարմնի որ մասին ա գտել։ Մի րոպե։ Հասկանալի է, կապտած չի եղել, բայց ցավ կա, չէ՞։ Տեսո ես ձեր չեմ ասում ջարդված ա եղել։ Եթե դեմով խփացել է, ես մարդու վրա կապտուկ չկա։ Նույնիսկ կապտուկ չկա։ Բայց ցավ կա, ես չգիտեմ սրտի ցավը, թե ինչի ցավը, հոգու ցավը, ոստիկանության հարուցած ցավը։ Հիմա որպեսզի ուրիշ հարցեր չտաքեն, ես կներկայացնեմ մի դրվագ, որտեղ Աշոտ Ֆրանգուլյանն ասում է, որ մեքենան իրեն դիպել է մեկ անգամ։ Աշկերից դեմը սևացա։ Այսինքն մի խփելուց հետո եղավ, թե ինձ թվաց երկու անգամ ա կպել։ Դե մի անգամ։ Մի անգամ։ Դե ազիզա, ես շարանոց չեմ։
Այսինքն այս էլ փաստը որ մի անգամ, այսինքն չէր կարող մի հարվածով, ինչպես հայտնի մուլտում նկարագրված մի հարվածով բոլոր հնարավոր վնասվածքները Հայկ Գևորգյանի մեքենան չէր կարող պատճառել դժողի։ Ոստիկանությունը հաջորդ դրվագը հետևյալն է, որ ինչպես ասացի, որ նրանք փորձում են ներկայացնել, թե տեղյակ չեն իմացել, թե ում հետ գործ ունեն, ով է, ինչ մասնագիտական, ինչ գործունեություն օգտագործում։ Հիմա ես կներկայացնեմ մի դրվագ, որտեղ Աշոտ Ֆրանգուլյանը տուժող ասում է, որ ասինքն իրեն հայտնի է, որ ղեկին եղել է նրա մասնագիտական։ Հետաքրքիր է, որտեղից իմացա։ Այսինքն լրագրող Հայկ Գևորգյանի մեքենայի վրա ի դեպ ասել ոչ մի նշում չկա, մամուլ, հայկական ժամ, դա սովորական մեքենա, սովորական։ Այսինքն իրանցից է, այսինքն ունի։ Լրագրող ես եմ լսել, որ ինքը լրագրող է ինչը, հա։ Ումից եք։ Սա ինչպես հասկանում եք, ինչու որոշեցինք այս ձայնագրությունը հրապարակել, դուք տեսաք, որ ոստիկանության տեսանյութում էլ է ասվում, դինք ոստիկանությունը իր տեսանյութով հաստատել է այդ ձայնագրության ապացուցողական նշանակությունը։ Նրանք ասել են, որ մեր ներկայացուցիչը եղել է հիվանդանոցում, դա թաքցնելու բան չկա, դա լրագրող Անի Գևորգյանն է, որը հարցազրույց է վարել Աշոտ Ֆրանգուլյանի հետ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, որ մեր ունեցած ձայնագրությունները շատ ավելի մեծ ինֆորմացիա են պարունակում։ Այսօր այս պահին ես նպատակահարմար գտա հրապարակել միայն այս դրվագները։ Կրկին փաստաբանների հետ խորհրդակցելով եւ մարտավարական նրբություններից ելնելով։ Բայց ես ուզում եմ ասել նաեւ հետեւյալը, այնուամենայնիվ անդրադառնալ ոստիկանության տեսանյութում արված մի քանի արտահայտությունների։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության ոստիկանության եւ նրա պետի համար քրեական դատավարության օրենսգրքին հղում անելը քրեադատավարական ճղճղոց է։ Այսպես նրանք մեկնաբանել են իրենց տեսանյութում, որը հույս ունեմ բոլորը տեսել են, քրեադատավարական ճղճղոց։ Այսինքն, երբ որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետին մեջբերվում է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի որևէ դրույթ, եւ եթե դրույթը ձեռնտու չի իրեն, դա իր համար դառնում է ճղճղոց։ Եկեք հասկանանք մի պարզ իրողություն, այդ տեսանյութում ասում է, որ Հայկ Գևորգյանը չի ներկայացել քննության։ Ուրեմն նախապատրաստվող նյութերի փուլում առանց քրեական գործի հարուցման Հայաստանի Հանրապետության որևէ օրենք, որևէ քաղաքացու չի պարտավորեցնում ներկայանալ ոստիկանություն։ Ընդհակառակը Հայաստանի Հանրապետության քրեադատավարական օրենսդրությունը հստակ ասում է, որ որևէ քաղաքացու ոստիկանություն կանչելիս ծանոթագրում պետք է հստակ նշված լինի նրա կարգավիճակը։ Եվ երկրորդ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգիրքը ասվում է, թե որ դեպքում կարելի է մարդու նկատմամբ հայտարարել հետախուզում։ Եթե նրանք լուսանկարով ճանաչում են իրականացրել, եթե մարդը Հայկ Գևորգյանը ինքը զանգել է նախաքննությունը վարող, քննությունը վարող, ոչ թե նախաքննությունը, նյութերի նախապատրաստական փուլում է դա եղել։ Ինքը զանգել է քննիչին, ոնց է մարդը թաքնվում քննությունից։ Հայկ Գևորգյանը զանգել է քննիչին, հայկական ժամանակ օրաթերթի հեռախոսներից, Հայկ Գևորգյանի անձնական հեռախոսից, զանգ է կատարվել եւ խոսակցություն է տեղի ունեցել քննիչի հետ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը Վովա Գասպարյանի գլխավորությամբ ի վիճակի չէ ճշտել նույնիսկ իրեն կատարված զանգերի կոորդինատները։ Անկեղծ ասած, ես հետևում էի վերջին օրերին այն արձագանքներին, որ գտել էր Հայկ Գևորգյանի ձերբակալությունը հանրության շրջանում, քաղաքական հասարակական ուժերի շրջանում։ Եվ ես կարծում եմ, որ մենք հիմա պետք է քննարկենք ոչ թե Հայկ Գևորգյանի հետ տեղի ունեցածը, այլ մենք պետք է հասկանանք մի բան, թե առաջիկայում ինչպիսի զարգացումներ կարող են լինել Հայաստանում, երբ ոստիկանության նման ուժային կառույցը ղեկավարում է կասկածելի հոգեբանական եւ հոգեկան վիճակում գտնվող մի անձնավորություն։ Ես երբ որ բանտում էի,
իշխանությունները անընդհատ խոսում էին մարտի 1-ի կրկնությունը թույլ չտալու, մարտի 1-ի սխալներից հետևություններ անելու մասին։ Վովա Գասպարյանի նման մարդիկ պետական իշխանության ղեկին շատ լուրջ սպառնալիք են ստեղծում, որ Հայաստանի Հանրապետությունում մարտի 1-եր կարող են կրկնվել։ Որտեւ եթե նրանք հիմա են այս կարգի կեղծիկներով, լկտի կեղծիկներով, փորձում են լրացնել հիմիկվանից լրագրողներին, եթե նրանք փորձում են լրացնել մի լրագրողի, որը ընդամենը շատ փոքրիկ կոռուպցիոն երևույթներ է բացահայտել, պատկերացրեք, թե ինչ կլինի այն լրագրողների հետ կամ նույն լրագրողների հետ, ովքեր շատ շուտով կսկսեն բացահայտել ընտրակեղծիքներ, կբացահայտեն այնպիսի երևույթներ, որոնք ցույց կտան, որ ազատ արդար ընտրություններ անցկացնելու Սերժ Սարգսյանի խոստումը ընդամենը փուչիկ է, ընդամենը հանրության, հայաստանյան եւ միջազգային հանրության աչքերին թոս փչելուն ուղված արտահայտություն է։ Եվ ես ուրախ եմ, որ նաեւ խորհրդարանական ուժեր արձագանքել են Հայկ Գևորգյանի ձերբակալությանը, պատրաստակամություն են հայտնել միջնորդությամբ հանդես գալ դատարանին երաշխավորել Հայկ Գևորգյանի կալանքը խափանման միջոցը փոխելու հարցում, բայց ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության հասարակական, քաղաքական բոլոր ուժերը, բոլոր լրագրողները, հանրությունն ընդհանրապես պետք է մտածի, թե ինչ է տեղի ունենալու մի ամիս հետո, երբ որ էլի եմ ասում, երբ որ Հայաստանում թեժանալու են քաղաքական կրքերը, ինչ է լինելու Հայաստանում, ինչ իրադարձություններ են տեղի ունենալու, եւ որ ոստիկանությունը ղեկավարում է, էլի եմ ասում, կասկածելի հոգեկան եւ հոգեբանական վիճակով, պրոֆեսիոնալիզմի ցածր մակարդակով, կեղծիքի մեծ հակվածությամբ այս անձնավորությունը։ Շնորհակալություն, ես ձեր հարցերին կպատասխանեմ։ Եվ եւս մի բան, եթե այս փաստերի բացահայտումից հետո Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պետք է ունենա այնքան լկտիություն, որ մտածի նույնիսկ Հայկ Գևորգյանին անազատության մեջ պահելու մասին, դա ուրեմն բոլորովին ուրիշ ուղերձ է, ուղղված ոչ միայն հայկական ժամանակ թերթին, ոչ միայն լրագրողներին, այլև ողջ հանրությանը։ Եվ հանրությունը պետք է պատրաստ լինի համարժեք գնահատական եւ համարժեք արձագանք տալ այդ ուղերձին։ Շնորհակալություն, եթե հարցեր կան։ Բանխաշնեն ինչու եք լրագրող ուղարկել հիվանդանոցը, սկզբանե արդեն կասկածներ ունեիք, որ այստեղ։ Ես նախորդ ասուլիսի ժամանակ ասացի, որ երբ որ ծանոթագիր եկավ, գրված էր, որ Մհեր Մկրտչյան փողոցի վրա կատարված վրաերթի փաստի առիթով։ Ես մեր լրագրող Անի Գևորգյանին խնդրեցի զանգահարել ոստիկանության հասարակայնության հետ կապերի եւ լրատվության վարչություն եւ այնտեղից ճշտել, թե ծանոթագրում նշված վրաերթի տուժողը ով է, ինչ է տեղի ունեցել։ Ոստիկանությունից համապատասխան տեղեկությունը ստանալով եւ իմանալով, թե որտեղ է գտնվում տուժողը, Անի Գևորգյանը զանգահարել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոց։ Եվ այնտեղից իրեն պատահաբար շփոթելով, խիստ կասկածում եմ, որ դա պատահականություն է եղել, ասել են, որ տվյալ տուժողը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, ողնաշարի եւ տարբեր կոտրվածքներով, շատ դժվար է ասել կհաջողվի փրկել նրա կյանքը, թե չէ։ Դրանից հետո մեր լրագրողները գնում են Գրիգոր Լուսավորիչ կենտրոն։ Եվ Գրիգոր Լուսավորիչ կենտրոնում պարզում, որ այս մարդու վրա կա, ես հիմա լավ կանեմ հաջորդ հայտարարությունը։ Եվ դրա համար կան նաև համապատասխան ապացույցներ։ Հիվանդանոցում բժիշկները հայտարարել են, որ Աշոտ Ֆրանգուլյանը ունի միայն գանգ ուղեղային վնասվածք։ Միայն ուղեղի ցնցում։ Աշոտ Ֆրանգուլյանը Խաչաձև հարցաքննությանը չդիմանալով ինքը դուք լսեցիք ձայնագրության մեջ խոստովանում է, թե ոնց է առաջացել իր ուղեղի ցնցումը։ Իր ուղեղի ցնցումը առաջացել այն բանից հետո եւ ինքը սեփական գլուխը խփել է պատին։ Հիմա կարող է վաղը Գասպարյան Վովան իր գլուխը խփի պատին։ Հայկ Գևորգյանը ինչ անի։ Հայկ Գևորգյանը Գասպարյան Վովայի կամ որևէ ուրիշ հաստագլուխների գլխի պահապանն է։
Խնդրեմ հարցեր։ Ձեզ բարձ դարձավ, հա։ Լավ ճանաչել եմ եւ հայտնի ներքես, չեմ կասկածում կողմնացանալությունների վրա, որը շարունակեցին, սակայն արդյոք մարտավախություն չուներ, որ համապատասխան ոստիկանության աշխատակիցները հերթական ծառայ հետքավորնեն, հետ մեղադրելով կամ խմբավորությունը մեղադրելով, չգիտեմ ոմն անհայտ անձի ձայնավորելով եւ հետո այդ ձայնավորությունը ներկայացնելով որպես այդ հաշուվ ֆրանջի։ Ես ձեր հարցին կարճ պատասխանեմ, ғալատ կանեն։ Այլ հարցեր։ Որևէ տեղեկատվություն չունեմ ես։ Պարոն Փաշինյան, ոստիկանության տեսանյութը վերջում ավարտվում է, որ փորձում եք փոխել ձեր ասացից գործանված վարկանիշը։ Իմ մասին այնտեղ խոսք չկա գնա։ Չէ, ընդհանուր, այսինքն հերթին այդ գործանված վարկանիշի մասին խոսք կար վերջում։ Այդ առնչությամբ եւ նաեւ այդ Աշոտ Ֆրանգուլյանի խոսքում ասում էր, որ տեղասիմանա գիտես ինչ կան եւ այլն մեծ տեղաս։ Կարելի է։ Ես իմիջայլոց պետքա ճշտել այդ մեծ տղայի անունը կարող է Գասպարյան Վովայը։ Դեռ ճիշտ ասած չեմ հասցրել ճշտեմ, բայց երբ պետք է զբաղվել գուցե։ Վարկանիշի մասին։ Ես հայտարարություն չգիտեմ, լսեցիք, վարկանիշի վերաբերյալ, ուրեմն ոստիկանության տեսանյութում խոսվում է ոստիկանությանը հայհոյելու միջոցով մահամերձ վարկանիշ փրկելու ջանքի մասին։ Իմ մեկնաբանությունը հետևյալն է։ Հ ոստիկանությունը այսպիսով խոստովանում է, որ իրեն եւ իր ղեկավարին հայհոյելը կարող է կենթանացնել նույնիսկ մահամերձ վարկանիշը։ Դու պատկերացրեք ով է Գասպարյան Վովան, որ իրան կարելի է հայհոյել ու դրանից վարկանիշը մահացած վիճակից կենթանանա եւ սկսի վազել։ Պատկերացնում եք ով է Գասպարյան Վովան։ Եթե իրան հայհոյում ես ու դրանից վարկանիշը կամ ոստիկանությունը, պատկերացնում եք մեր այսօրվա ոստիկանությունը ինչ վիճակում է։ Որ ոստիկանությունը ինքը խոստովանում, ասում է, որ իրեն հայհոյելը դա արդեն վարկանիշի բարձրացման շատ ուղիղ ճանապարհ է։ Եվ շարունակությունը։ Եվ ինչ վերաբերում է վարկանիշերին, Հայաստանի ոստիկանության պետ Վովա Գասպարյանին խորհուրդ ենք տալիս մտահոգվել սեփական շեֆի վարկանիշով, որը կարծում ենք շատ փոքր է զիջում Հայ Գևորգյանի գործով տուժող անցնող Աշոտ Ֆրանգուլյանի վարկանիշի։ Այսինքն, եթե վարկանիշներից ենք խոսում, կարծում եմ Աշոտ Ֆրանգուլյանի վարկանիշը մի քիչ է ավել Սերժ Սարգսյանի վարկանիշից։ Սա էլ իմ գնահատականը։ Աշոտ Ֆրանգուլյանին դեպ կարող են ՀՀԿ համամասնական ցուցակում ընդգրկել, գուցե դա փրկի իրանց կուսակցության։ Պարոն Փաշինյան, ինչքան եք ճիշտ համարում, այսինքն ավելի ճիշտ չէ, որ դուք խորհուրդ եք Հայ Գևորգյանին ներկայանալ ոստիկանության աշխատանքի։ Ուրեմն Հայ Գևորգյանը Հայաստանի Հանրապետության օրինապահ քաղաքացի է, եւ երբ որ մենք այլ առիթներով մարդկանց խորհուրդ ենք տալիս, ծանոթագրեր ստանալիս, պահանջել, որ այդ ծանոթագրերը համապատասխանեցվեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, մի քիչ սխալ կհասկացվի, երբ որ մենք թերթում գրում ենք հարգելի քաղաքացիներ, երբ որ ոստիկանությունից ձեզ կանչում են, խնդրեք քննիչին, որպեսզի նրանք ձեր ծանոթագիրը բերեն օրենքով սահմանված կարգի, որպեսզի ամբողջ այդ պրոցեդուրան, իրավական, ոստիկանության այդ հարաբերությունները տեղավորվեն օրենքի շրջանակներում։ Տվյալ իրավիճակում ես անձամբ, Հայ Գևորգյան անձամբ, քննիչին ընդամենը խնդրել եմ մի բան, ծանոթագիրը համապատասխանեցնել Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, որովհետև եթե մենք քաղաքացիներին ելի եմ ասում խորհուրդ ենք տալիս հետամուտ լինել սեփական իրավունքների պաշտպանությանը, չենք կարող ինքներս ինչ որ օրինակ ցույց չտալ։ Եվ երկրորդը, այս ոստիկանության տեսանյութում ինչ որ Վովա Գասպարյանի ոճի բարոյախրատական ինչ որ բաներ են ասում։ Ասեք ոստիկանության վերնախավ ընդհանրապես, հա, բարոյականության մասին խոսելուց առաջ պետքա ինքը իրեն նայի մի հատ։ Եվ երկրորդը, եթե Վովա Գասպարյանին թվում է, որ մենք կընդունենք, որ եթե դու ցույց չես տալի, պատկերացնում եք ինչ անբարոյականություն, մարդը ցույց չի տալիս, որ Վովա Գասպարյանն իր վրա գործ սարքի։ Տենց անբարոյականություն ով է տեսել։ Ամենամեծ անբարոյականությունն է, որ մարդիկ Հայաստանի քաղաքացիները Վովա Գասպարյանին թույլ չտան իրենց վրա գործ սարքել։ Ավելի մեծ անբարոյականություն չկա։
Վովա Գասպարյանի պատկերացրած բարոյականությունն էն է։ Որ ինքը ինչ ուզենա սարքի մարդկանց վրա, անարգել բոլորը ասեն հանուն բարոյականության, քանի որ Վովա Գասպարյանը մոմի յաշիկ ա դրե գոշավանքում, ուրեմն մենք բարոյապես պարտավորված ենք նրա քմահաճույքները քրեաիրավական կատարել։ Խոստովանել ցանկացած բան, ինչի մեջ ինքը մեզ կկասկածի կամ ուզենա մեր վրա գործ սարքել։ Այդ բարոյականության դասերը բարոյականներ։ Պարոն Փաշինյան, այնուամենայնիվ եթե այս բացահայտումներից հետո էլ Հայկ Գևորգյանին հոգան խափանամիջոցը ասեցիք համարվեք քայլեր կանենք, ինչ կլինի։ Ժողովուրդ, ես խնդրում եմ, եթե դուք ինձ պետք է ասեք, որ ես կամ մենք պետք է անենք համարժեք քայլեր, ես կներեք ձեզ չեմ հասկանում։ Հայկ Գևորգյանը, եթե գիտեք ինչ իմ պարագայում ես հիմա համարվում եմ, որ այդքան էլ լրագրող չեմ, քաղաքականությամբ եմ զբաղվում, քաղաքական գործ ունեմ, ես նախորդ ասուլիսին ասացի։ Ձեզանից յուրաքանչյուրը Հայկ Գևորգյանին ճանաչում է։ Եթե դուք գտնում եք, որ Հայկ Գևորգյանի ազատությունը միայն հայկական ժամանակի խնդիրն է, ուրեմն նաև ձեր ազատությունն է միայն հայկական ժամանակի խնդիրը։ Այստեղ Հայկ Գևորգյանի հայկական ժամանակի հարց չկա։ Ես ասում եմ նույնիսկ այստեղ հասարակական կամ լրագրողական հարց չկա։ Սա արդեն հստակ հասարակական քաղաքական խնդիր է։ Եկեք պատկերացնենք, թե Հայաստանը ինչ փուլ է թևակողում։ Եվ եկեք պատկերացնենք, թե Վովա Գասպարյանի նման մարդ հետ ուժային կառույցի ղեկին ինչ է նշանակում Հայաստանի Հանրապետության ապագայի համար։ Եկեք հասկանանք, թե ինչ է լինելու։ Վովա Գասպարյանը Պաշտպանության նախարարությունում այնքան նստել է, չնայած ինքը կարծում եմ չի ուզում խոստովանի, ինքը չի հասկանում, որ հիմա իր պատկերացրած հանրությունը չի։ Հայաստանի Հանրապետությունը քաղաքացին էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին շատ է փոխվել։ Եվ եթե Վովա Գասպարյանին թվում է, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացին տանելու է իր քմահաճույքներին, ինքը սխալվում է։ Եվ ես ասում եմ, եթե սրանից քաղաքական գործիչները, հանրությունը, լրագրողները, ոստիկանությունը չանի համապատասխան հետևություններ, ուրեմն շատ բարդ զարգացումներ են լինելու Հայաստանում, որովհետև ես ասում եմ, ես ինքս այս կարգի կեղծիքներ չեմ հանդուրժելու, եւ համոզված եմ ձեզնից շատերը չեն հանդուրժելու, եւ համոզված եմ հազարավոր մարդիկ չեն հանդուրժելու։ Թող ուրեմն Վովա Գասպարյանը եւ իր շեֆը իրենց ականջին օղանեն։ Այս կեղծիքը չի անցնելու։ Ես էլ եմ ասում, եթե այս քանից հետո Հայաստանի ոստիկանության եւ որևէ մեկի մտքով կանցնի Հայկ Գևորգյանին պահել անազատության մեջ, ուրեմն ասում եմ, դա արդեն Հայկ Գևորգյանին կամ հայկական ժամանակին կամ ինձ ուղված ուղերձ չէ, դա ուղերձ է ուղված հանրությանը։ Դա ուղերձ է ուղված հանրությանը, դա նշանակում է, որ Վովա Գասպարյանը Հայաստանի քաղաքացիներին հայտարարում է պատերազմ։ Այսինքն դուք պատկերացնում եք, որ ոստիկանությունը կասի ներողություն, մենք սխալվել էինք խուսափելու համար։ Ուրեմն եկեք հասկանանք մի հետևյալ իրավիճակը։ Եթե նույնիսկ այս տուժողի ասածները ճիշտ են, դրա համար, եթե նույնիսկ ճիշտ են, դրա համար Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը նախատեսում է վարչական պատասխանատվություն։ Եթե ընդունենք, որ այս տուժող մարդու պատմածները ծայրից ծայր ճիշտ են, ուրեմն պետք է ընդունենք, որ սրա համար առավելագույնը, որ կարող է տեղի ունենալ, դա ենթադրում է վարչական պատասխանատվություն։ Այսինքն, այս պատմածն է, ենթադրենք չենք կասկածում, ծայրից ծայր ընդունում ենք հալած յուղի նման, ինչ որ Աշոտ Ֆրանգուլյանը ասում է ձայնագրության մեջ։ Քրեական պատասխանատվության մասին խոսք լինել չի կարող։ Սրանում է ամբողջ խնդիրը։ Ինձ այսօր լրագրողներից մեկը ասեց, ես վստահ չեմ, լավ, քանի որ չեմ ճշտել չասեմ։ Բայց եկեք հասկանանք, որ այն ինչ որ էստեղ ասված, դա ենթադրում է վարչական պատասխանատվություն։
Եթե Աշոտ Ֆրանգուլյանը ամեն ինչ ճիշտ ասում է ձայնագրության մեջ, ուրեմն վաղը ոստիկանությունը, այսօր վաղը ոստիկանությունը պետք է հանի Հայկ Գևորգյանի մեղադրանքները քրեական եւ նրա նկատմամբ հարուցի վարչական վարույթ։ Խումբ, որ կասկածի տակ են առնում, այդ թվում նաև Աստղիկ Գևորգյան ժուրնալիստների միության, այսօր նրա հետ խոսելուց ինքն էլ ինչ-որ հնարավոր է, նա իրավունք... Ես կարծում եմ, ես լավատեսական նոտայի վրա արժի ասուլիս ամփոփել։ Շնորհակալություն։ Չէ, ձայնագրությունները կներեք